սայթերով, մայթերով, YouTube-ով գցում են, ծնողներից այսքան փող են պահանջել, ծնողները դրամը հավաքեն Մարմարիկի համայնքապետարան, ոնց էին ասել, գոռ ինչ ձև էր։ Հա, տենց փող են հավաքում, հաշվի համար են տալիս, ժողովուրդ ջան, դա սաղ ապատեղեկատվությունն ա, տես բան չկա։ Եթե լինի, ես անձամբ խոսամ, մի հատ սենց ձեր նման լրատվական կկանչեմ, պարզ կխոսամ, այդ մասին կհայտնեմ, բայց չկա տենց բան։ Խնդրանք ձեզից, մի հավատացեք, ոչ մեկդ, ոչ մի բան, ոչ փող փոխանցեք, ոչ բան արեք։ Իսկին հաշվի համար են բացել։ Չգիտեմ հաշվի համարը բացել են թե չէ, բայց այն որ ասում են 9000 դոլար ա մեկը գցել, այն մյուս կայքը 70000 դոլար ա գցել։ Ես իմից պրոստո այդ տիպի պիղծ մարդ ես չեմ տեսել, էլի, որ ես իրանց էլ չեմ ցանկանա այսի տենան, ինչը որ ես ապրում եմ հիմա։ Իրոք անկեղծ չեմ ցանկանա, որ այսի տենան իրանք այս ցավը։